գործակիցներն են, մենք վստահ կարող ենք ասել, ում հետ չենք համագործակցելու։ Չենք համագործակցելու գործող իշխանության հետ, ՔՊ-ի հետ, չենք համագործակցելու Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժի հետ։ Մնացած ուժերի հետ կապված, եթե դուք հարցնում եք օրինակ Սամվել Կարապետյանի ուժի մասին, մենք կարող ենք հետևյալը հայտարարել։ Մենք այդտեղ ունենք իրենց ուժի հետ շատ առանցքային տարաձայնություն։ Մենք տեսնում ենք մեր պետության զարգացումը եվրոպական մոդելով, իրենք կարծում են դա չեն տեսնում եւ նաեւ կաշկանդվածություն ունեն։ Եթե պրոցեսները այնպես գնաց հետընտրական, որ կարիքը լինի, հա, մեր դիրքորոշումը հայտարարել, ես այսօր կարող եմ ասել, իրենց ուժը թող հայտարարի, որ իրենք տեսնում են մեր պետության զարգացումը եվրոպական ուղով, Եվրոմիությունում, դա կնշանակի, որ ամենամեծ տարաձայնությունը, որը մենք ունենք, այս պահին գաղափարական, այլևս չի լինի։ Իսկ ավելի փոքր հարցերը կարելի է քննարկել։ Այդ թվում իրենց ուժի հետ եք քննարկումներ արել, որ ասացիք բոլոր ուժերի հետ։ Չեմ ասել բոլոր, ասել եմ որոշ ուժերի հետ, իրենց ուժի հետ քննարկում չի եղել։ Գագիկ Ծառուկյանի ուժի հետ եղել է։ Ես հիմա չեմ ուզում բացեմ փակագծերը։ ՀԱԿ-ի հետ։ Ես չեմ ուզում բացեմ փակագծերը, որոշ ուժերի հետ քննարկումներ են եղել, բայց այնուամենայնիվ մենք որոշում ենք կայացրել, որ մենք գնում ենք ընտրությունների նոր ուժ կուսակցությունով։